Սա հանդիպումների կամուրջն է, stretch, ինչպես ասում է ժողովուրդը։ Միջալուց այս կամուրջի գլխավոր ինժեները, շինարարը հայրս է, բայց ես այլ պատճառով եմ եկել այստեղ։ Սա Երևանն է, այստեղ ասում է Ռուբեն Ախերձյանը։ Արդյոք մենք տանն ենք մեր Երևանում։ Նայեք, այս հոսանքի գծերը, որ անցնում են գլխավերևով, իրանց բաշխիչ ցանցերը պատկանում են փաստորեն ռուսական կապիտալին։ Այս գազի խողովակները պատկանում են Գազպրոմին։ Այս երկաթուղին պատկանում է ռուսական երկաթուղին, Ռուսաստանին։ Այսինքն մեր ճանապարհները, մեր լույսը, մեր ջեռուցման միջոցները պատկանում են գաղութարար Ռուսաստանին։ Կարելի է ռուսերեն ասեմ։ Մենք եկել ենք вообще հանգստանալու մինչև ամսի 6-ը։ Ուզում էինք Եվ սա է ամենակարևոր խնդիրը, որը մենք պետք է քննարկենք, վերլուծենք եւ լուծենք։ Սա ավելի կարևոր է, քան կուսակրոնությունը կամ այս կամ այն ընտրությունը որևէ քաղաքում։ Հայաստան Եվրոպական կուսակցությունը համարում է մեր առաջնահերթությունը հոսանքի գծերի, երկաթուղու, Գազպրոմի ազգայնացումը եւ դա է եվրաինտեգրման, Հայաստանի անկախության ու ազատության միակ ճանապարհը։ Մենք գալու ենք իշխանության այս նպատակով։